Երևանի ընդհանուր իրավասության դատարանում այսօր նշանակված էր Հայաստան խմբակցության պատգամավոր Մհեր Սահակյանի գործի քննության մեկնարկը, որը սակայն հետաձգվել է Սահակյանի երկու պաշտպանները այլ գործեր ունեին։ Դատական հաջորդ նիստը նշանակվել է հունիսի 26-ին։ Մհեր Սահակյանը ազգային ժողովում փակ քննարկմանը հարվածել էր Վլադիմիր Վարդանյանին եւ փախել սենյակից։ Խուլիգանության մեջ մեղադրվող պատգամավորը պնդում է, թե ինքնապաշտպանվել է։ Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնում չարաշահումների վերաբերյալ քրեական գործով հանրային քրեական հետապնդում է հարուցվել բժշկական կենտրոնի նախկին տնորեն Արամինասյանին օժանդակող երկու անձի նկատմամբ։ Բժշկական կենտրոնի մեծահասակների պոլիկլինիկայի վարիչի բուժական գծով տեղակալը եւ պետական պատվերի փաստաթղթերի ձևակերպման աշխատանքների ծառայության ղեկավարը 2014 թվականի մայիսից մինչեւ 2017 թվականի սեպտեմբերը օժանդակել են Սերժ Սարգսյանի խնամուն եւ Միքայել Մինասյանի հորը խարդախությամբ հափշտակելու 908 միլիոն դրամ։ 3 ժամը 21:30-ից 22-ի սահմանում Արասարքսյան փողոցում գտնվող գրասենյակներից մեկում կրակոցներ են հնչել։ Ոստիկաններն ու քննիչները տարածքում եւ դրսում հայտնաբերել են առնանման հետքեր՝ կրակված 3 պար կուճ, 1 գնդակ, էլեկտրաշոկ, ծխախոտի տուփ, դեղնականաչավուն զանգված եւ կաթուցիչ։ 1 հոգի հրազենային վնասվածքներով տեղափոխվել է Աստղիկ բժշկական կենտրոն, եւս 1-ը դանակի մի քանի հարվածներից ստացած վերքերով Արմենիա բժշկական կենտրոն։ Զինված ուժերի ինժեներական զորքերի վարչության կարիքների համար ճանապարհաշինարարական տեխնիկաների պահեստամասերը ձեռք են բերվել շուկայականից էականորեն բարձր գնով։ Դատախազությունը պահեստամասերի գները համեմատել է հայաստանյան շուկայում, ինչպես նաև ԵԱՏՄ երկրներում գործող կազմակերպությունների կողմից առաջարկվող գների հետ։ Շուրջ 700 ինժեներական ճանապարհաշինարարական տեխնիկաների պահեստամասերից 18-ը գնվել են 8 միլիոն դրամով թանկ, իսկ 27 անվանում պահեստամասերը գնվել են 73 միլիոն դրամով թանկ։ Ով նախաձեռնվել է քրեական վարույթ։ Կաշարկ տալու մեջ մեղադրվող փաստաբան Լևոն Գևորգյանի նկատմամբ հարուցված քրեական հետապնդումը դադարեցվել է, նախաձեռնված քրեական վարույթը կարճվել։ Հակակոռուպցիոն կոմիտեի փոխանցմամբ հետապնդումը դադարեցվել է զղջալու հիմքով։ Քաղաքաշինության տեխնիկական եւ հրդեհային անվտանգության տեսչական մարմնի աշխատակիցներ են ձերբակալվել հակակոռուպցիոն կոմիտեի կողմից, հոստացել են ավելի ուշ պաշտոնական հաղորդագրություն տարածել։ Մայիսի 15-ին Էրեբունի բժշկական կենտրոնից հաղորդում էր ստացվել, որ ազդրի կտրած ծակած վերքով բուժօգնության է տեղափոխվել 15-ամյա պատանի։ Ոստիկանության Էրեբունու բաժնի ծառայողների ձեռնարկած միջոցառումների շնորհիվ պարզվել է, որ ժամը 17:30-ին Արցախի Պողոտայում տեղի ունեցած վիճաբանության ժամանակ այն թափսի տղայի ոտքին դանակով հարվածել է Երևանցի 14-ամյա պատանին։ Բացատրական աշխատանքի շնորհիվ նա ներկայացել է նախաքննական բաժին։ 3 ժամը 11:45-ի սահմանում Իջևանի անկախության փողոցում ՎԱԶ 2115-ի վարորդը վրաերթի է ենթարկել 9-ամյա աղջկան, որը մարմնական վնասվածքներով տեղափոխվել է հիվանդանոց։ Իտալիայի ֆինանսների նախարարության և մաքսատան աշխատակիցները Կալաբրիայի նավահանգստում արգրավել են ավելի քան 2.7 տոննա կոկային։ Ըստ անսագործակալության թմրամիջոցով փաթեթները թաքցված են եղել Էկվադորի ժամանած բանանների բեռնարկղերի հետ, որը հետագայում պետք է ուղարկվեր Հայաստան։ Իրավապահների տվյալներով սև շուկայում կոկայինի այս քանակի արժեքը կազմում է մոտ 800 միլիոն եվրո։ Մայիսի 13-ին ոստիկանության օպերատիվ կառավարման կենտրոնը զանգահարել Գյումրեցի 73-ամյա Միկին եւ հայտնել, որ հարևանն ընդհանուր բակում սպառնում է պայթեցնել ձեռքին նռնակը։ Հաղորդումը անհապաղ փոխանցվել է ոստիկանության Կումայդիի բաժին։ Միասնիկյան փողոցին նշված հասցե օպերատիվ խումբ է մեկնել։ Ոստիկանները տնայից մեկի դրան մոտ նկատել են 52-ամյա տանտիրոջը։ Նա սպառնում էր պայթեցնել F1 տիպի պայթուցիչով նռնակը, պահանջելով, որ կինն ու որդին տեսակցեն իրեն։ Իրավապահներն անմիջապես ամանազատել են նշված վայրը և ձեռնարկել համապատասխան միջոցառումներ։ Ոստիկանության Կումայրիի բաժնի ղեկավարության բացատրական աշխատանքի շնորհիվ տղամարդը զինաթափվել է։ Նա ձերբակալվել և տեղափոխվել է ոստիկանության Կումայրիի բաժին։ Գյումրեցի 52-ամյա տղամարդը և կազմված փաստաթղթերը ուղարկվել են Շիրակի մարզային քննչական վարչություն։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Ապոյնի թմրաշրջանառության դեմ պայքարում հերթական արդյունքը գրանցել են Կումայրիի բաժնի ոստիկանները։ Բաժնի քրեական հետախույզները Գյումրու գերեզմանատներից մեկի տարածքում ձերբակալել են Ախուրյան գյուղի մի բնակչի։ Նրա խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգվածով կաթուցիչ։ Հաջորդ դեպքում Կումայրիի բաժնի քրեական հետախույզները Գյումրու Երևանյան խճճուղում ձերբակալել և բաժին են տեղափոխել երկու օտարեր գրացու։ Նրանցից մեկի խուզարկությամբ հայտնաբերվել է մարիխուանայի նմանվող զանգված։ Մեկ այլ դեպքում իրավապահները նշված վայրում ձերբակալել են Գյումրեցի մի տղամարդ
մարդու։ Նրա մոտ մարիխուանայի նմանվող զանգված կար։ Ապօրինի թմրաշրջանառության հերթական դեպքը բացահայտել են անչափահասների գործերով եւ ընտանիքում բռնության կանխարգելման բաժանմունքի ծառայողները։ Նրանք դարձյալ Գյումրու Երևանյան խճճուղում ձերբակալել են երկու տղամարդու։ Նրանցից մեկի խոզարկությամբ հայտնաբերվել են շոկո թմրամիջոցին նմանվող զանգված ու կաթուցիչներ։ Օպերատիվ են գործել նաեւ Շիրակի օդանավակայանի գծային բաժանմունքի ծառայողները։ Նրանք Գյումրու Երևանյան խճճուղում ձերբակալել եւ բաժին են տեղափոխել գյումրեցի մի երիտասարդի, որը նկատելով իրավապահներին մեքենայից փաթեթ են ետել։ Բաժնում նրա խոզարկությամբ հայտնաբերվել է կաթուցիչ։ Մարիխուանայի նմանվող զանգվածով փաթեթը նույնպես հայտնաբերվել է։ Հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մայիսի 10-ին ժամը 21-ի սահմաններում Աբովյան քաղաքի Սարալանջի թաղամասում վիճաբանություններ եղել։ Միջատեպի ընթացքում անհայտ անձը կտրող ծակող առարկայով հարվածել էր երկու եղբայրների։ Նրանք մարմնական վնասվածքներով տեղափոխվել էին Աբովյան բժշկական կենտրոն։ Կոտայքի բաժնի օպերատիվ խումբը շտապել էր հիվանդանոց։ Բաժնի ոստիկանները Կոտայքի մարզային վարչության ծառայողների հետ ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ բացահայտեցին հանցագործությունը։ Պարզվել է, որ բուժօգնության դիմաց եղբայրները վիճել էին հասակակից երիտասարդների հետ, որը վերացվել էր ծեսկրտուկի։ Այդ ընթացքում 17-ամյա երիտասարդը կտրող ծակող գործիքով խփել էր տուժածներին։ 17-ամյա երիտասարդն ու միջատեպի մյուս մասնակիցները հայտնաբերվելու ձերբակալվել են։ Նախաձեռնված քրեական վարույթը շարունակվում է, հանգամանքները պարզվում են։ Մայիսի 15-ին Գեղարքունիքի մարզի պարեկները Երևան-Իջևան ճանապարհի 73-րդ կիլոմետրին ստուգման նպատակով կանգնեցրել են Կոտայքի մարզի 31-ամյա մի բնակչի վարած Օպելը։ Մեքենայում հայտնաբերվել է փայտանյութ, որի օրինականության վերաբերյալ վարորդը որևէ փաստաթուղթ չի ներկայացրել։ Բացի այդ, ստուգման պարզվել է, որ վարորդը գտնվում է ոչ ստապ վիճակում։ Մեքենան տեղափոխվել է ոստիկանության Սևանի բաժնի պահպանվող հատուկ տարածք, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունը ապացուցված է Հայաստանի Հանրապետության քրեական դատավորության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Մայիսի 13-ի երեկոյան ոստիկանության Արաբկիրի բաժնի քրեական հետախույզները եւ Երևանի գնդի պարեկները օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում գողության փորձ են կանխել։ Նրանք Մայրաքաղաքի Վաղարշան փողոցում ձերբակալել եւ բաժին են տեղափոխել 3 երիտասարդների։ Նրանք Վաղարշան փողոցում գտնվող մի սուպերմարկետից փորձել էին գողություն անել։ Երիտասարդները եւ կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, հանգամանքները նախաքննությամբ պարզվում են։ Մայիսի 13-ին ոստիկանության Նոյեմբերյանի բաժնում օպերատիվ տեղեկություններ էին ստացվել, որ մայիսի 9-ին Զորական գյուղում վիճաբանություններ եղել։ Իրավապահները պարզել են, որ վիճաբանողները 59 և 69-ամյա տղամարդիկ ալկոհոլի ազդեցության տակ էին եղել։ Միջատեպի ընթացքում միմյանց խփել են և այդ ընթացքում էլ 69-ամյա զորականցին դանակահարել էր համակյուղացուն։ Ձեռնարկում են միջոցառումներ հանցագործության գործիքը հայտնաբերելու ուղղությամբ։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, հանգամանքները պարզվում են։ Շիրակի պարեկները ստացել էին հավաստի տեղեկություն, որ երևանցի 40-ամյա մի տղամարդ ապօինի պահում է թմրանյութ և պատրաստվում է այն իրացնել։ Մայիսի 13-ին ժամը 23:45-ին Գյումրիի Թեյլերյան փողոցում նրան ձերբակալում եւ իր վարած Նիսան Մակնիշի մեքենայով հանդերձ տեղափոխում են ոստիկանության Կումայրիի բաժին։ Խուզարկությամբ նրա պայուսակում հայտնաբերվում են տարատեսակ ու տարագույն փաթեթներ բուսական զանգվածներով։ Նա հայտնել է, որ հայտնաբերվածը ձեռք է բերել Telegram հավելվածի միջոցով։ Ըստ նախնական տվյալների, նա տեղադրում էր թմրանյութը, լուսանկարում եւ լուսանկարն ուղարկում էր նույն հավելվածին այն իրացնելու համար։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք 40-ամյա տղամարդու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Շիրակի մարզային քնչական վարչություն։ Ըստ հավաստի մեկ այլ տեղեկության, մոտը թմրանյութ էր ապօրինի պահում եւ այն պատրաստվում էր օգտագործել նաեւ գյումրեցի 19-ամյա մի երիտասարդ։ Մայիսի 13-ին երեկոյան ժամը 9-ին մոտ Գյումրիի Օզանյան փողոցում նա ձերբակալվում եւ տեղափոխվում է ոստիկանության Կումայդիի բաժին։ Անձնական խուզարկությամբ նրա մոտ հայտնաբերվել է շագանակագույն զանգվածով կաթուցիչ։ Ըստ երիտասարդի, այն գտել էր Արևիկ գյուղում, ենթադրել, որ թմրանյութ է ու պահել հետագայում օգտագործելու համար։ Այս դեպքով նույնպես փաստաթղթերն ուղարկվել են նախաքննական մարմին։ Մայիսի 13-ին ժամը 22:45-ին Երևան Գյումրի ճանապարհին Ազատան գյուղի տարածքում թմրանյութ ապօինի պահելու եւ օգտագործելու կասկածանքով Շիրակի պարեկները ձերբակալել եւ Opel-ով հանդերձ ոստիկանության Ախուրյանի բաժին են տեղափոխել օտարեր գրացի 25-ամյա մի երիտասարդի։ Անձնական խոզարկությամբ նրա պայուսակում հայտնաբերվել են մոխրացած հետքերով կաթուցիչ։ Նա հայտնել է, որ այն գտել է եւ ենթադրելով, որ թմրանյութ է ծխել։ Մեքենան տեղափոխվել է բաժնի պահպանվող հատուկ տարածք, իսկ տղամարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Ախուրյանի քնչական բաժին։ Բոլոր դեպքերով հանգամանքները պարզվում են, իսկ պարեկների հակաթմրամոլային միջոցառումները նույն հետևողականությամբ շարունակվում են։
Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 82 դեպք, որոնցից մեկը նախկինում կատարված։ Հայտնաբերվել է մեկ անհետ կորած և երկու հետախուզվող։ Անցած օրում արձանագրվել է 10 պատահար, 11 մարդ տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ է ստացել։